on-line շամպուղի յոգերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ։ Ուղիղ եթերը շուտով դուք կտեսնեք հեռախոսահամարը, որով կարող եք զանգել, հարցեր տալ եւ համոզված եմ, որ այսօրվա հարցերը կլինեն շատ-շատ։ Ուղղակի նախորդ խնդրեմ, սիրելի բարեկամներ, եղեք մի քիչ ուշադիր, քանի որ իմ հյուրը իհարկե շատ բաների մասին արդեն կխոսի, աշխատեք չտաք նույն հարցը։ Իսկ այսօր մեր մասնագետը իրոք լավագույն ամենաբարձր որակավորում ունեցող մասնագետներից մեկն է Հայաստանի, որը շատ հետաքրքիր եւ շատ բովանդակալից կպատասխանի բոլոր մեր հարցերին, Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդօգնության գծով փոխտնօրեն Անդրանիկ Պողոսյանն է։ Բարև ձեզ, բժիշկ Պողոսյան, շնորհակալություն, որ եկել եք։ Ես գիտեմ, որ հիմա ձեր ուշքն ու միտքը ձեր ծննդատունն է, որտեղ ծննդատունը դա մի տեղ է, որտեղ աշխատանքը չի ընդհատվում երբեք եւ ծննդաբերությունը չի հարցնում հենց ծննդաբերողից, թե ինքը երբ դա պետք է անի, ճիշտ եմ ասում, եւ դա լինում է օրվա յուրաքանչյուր ժամին։ Այնուամենայնիվ, գիտեք, ես կուզենայի այսօր խոսենք մի հարցի շուրջ, որի հետ կապված ոչ ամեն ինչն է պարզ։ Դա կեսարյան հատումն է։ Կեսարյան հատում, որը լինում է որոշ ձևի արտակարգ իրավիճակում, պարզ է, որ բոլորս կարծում ենք, որ ծննդաբերությունը պետք է լինի նորմալ ձևով, սակայն լինում է կեսարյան հատում։ Կարող եք ասել, որտեղից է եկել այդ անունը, ինչու է կայանում կեսարյան հատումը։ Շատ լավ, Դավիթ, ես նախ կուզենայի մի քանի նախադասությունով բնորոշեի կեսարյան հատումը, ինչ բան է դա եւ ընդհանրապես որտեղից է եկել այդ անունը։ Կեսարյան հատումը ծննդալուծման մի եղանակ է, որը կատարվում է վիրահատական ճանապարհով, հղի կնոջ որովայնի առաջային պատը կտրվածքի շնորհիվ հասնում ենք շերտարշերտ, բացվում է արգանդը եւ երեխան պտուղը դուրս է հանվում որովայնի կողմից եւ սա ուրեմն կեսարյան հատումն է։ Նու կեսարյան հատումը դեռ հին դարերից եկած ուրեմն պատմություն ունի։ Հիմնականում վարկածներ կան, որ դա եղել է Հուլիոս Կեսարի անունով, հա, գտնում են որոշ մասնագետներ, որ Հուլիոս Կեսարը ինքն է ծնվել կեսարյան հատումով, բայց այդ վարկածը իհարկե երկար կյանք չունեցավ հետագայում, որովհետև ժխտեցին դա, որովհետև նրա մայրը ապրել է, իսկ մեր թվարկությունից առաջ այդ դարերում չէր կարող պատահի կեսարյան հատումից հետո կինը կենթանի մնար։ Եվ հաջորդ վարկածը, որ հին հռոմեական դիցաբանության համաձայն դրվում է, գոյություն ուներ թագավորական օրենք, Lex Caesarea, որ կոչվում էր։ Եվ այդ թագավորական օրենքի համաձայն մահացող հղի կնոջ երեխային փրկելու համար կատարվում էր կեսարյան հատում։ Գտնում են, որ այստեղից էլ հիմնականում եկել է կեսարյան հատում բառը, իհարկե դա էլ է վարկած։ Բժիշկ Պողոսյան, պարզ է, որ եթե մենք խոսում ենք հին տարիների մասին, այստեղ երկընտրանքը հետևյալն էր, ուրեմն երեխային փրկելու համար, որ նա ի վերջո ծնվի, զոհաբերում էին մորը, միանշանակ մայրը զոհաբերվում էր։ Զոհաբերվում էր միանշանակ մայրը, բայց եթե նույնիսկ երեխային էլ չփրկեին, մայրը կմահանար։ Խնդիրը դրանում է, որ մայրը կմահանար, բայց ուզում էին, որ մահացող մոր երեխան գոնե փրկվի, եւ դա կատարում էին կեսարյան հատման միջոցով։ Հիմա իհարկե փոխվել են տեսակետները, հետո 18-րդ դարում Եվրոպայում, հետո 19-րդ դարում Եվրոպայում տարբեր բժիշկներ կատարել են կեսարյան հատում, դե այն ժամանակ իհարկե կարի մատերիալ չկար, վերականգնել արգանդի խոռոչը չէին արգանդի պատերը վերականգնում եւ 90% դեպքերում մահացություն էր առաջանում կեսարյան հատումներից հետո։ Լայն սկսվեց կիրառվել ավելի համեմատաբար կեսարյան հատումը, երբ որ անտիբիոտիկները արդեն սկսեցին ի հայտ գալը եւ սովետական միությունում, նախկին սովետական միությունում 1945 թվականից հետո, երբ որ արդեն անտիբիոտիկներ ունեցանք, սկսեցին կեսարյան հատումները եւ իհարկե բավականին լավ արդյունք էին ստանում։ Ինչ որ է սա կեսարյան հատումները եւ Հայաստանում էլ իհարկե կեսարյան հատումները գնալով ավելի ուրեմն
աճի տենդենս կար։ Այ բժիշկ Պողոսյան, այ հենց այդ հարցն է կարևորը։ Մենք հասկանում ենք, որ կեսարյան հատման համար կան հատուկ ցուցումներ, երբ որ բժիշկը գնում է կեսարյան հատման, բայց այդ ցուցումներն են շատացել։ Ինչ է պատահել, որ իրոք թիվը կեսարյան հատումների մեծանում է։ Դուք ասեցիք, որ կեսարյան հատումը շտապ կարգով իհարկե առաջներում ես քանի որ աշխատել եմ 1980 թվականից սկսած, առաջներում հիմնականում կեսարյան հատումները շտապ կարգով էին կատարվում։ Պլանային կեսարյան հատում հասկացողությունը որպես այդպիսին մինչև 90-95-ական թվականները համարյա գոյություն չուներ։ Միայն մեկ դեպքում, երբ որ առաջադիր ընկերք էր նախորոք արդեն դիագնոզված, դա էլ իհարկե սկսեց դիագնոզվել, երբ որ էխոսկոպիկ ուլտրաձայնային քննությունները իհայտ եկան։ Եվ այն ժամանակ չկար, դրա համար էլ այն ժամանակ ժողովուրդը որպես այդպիսին կեսարյան հատումը չէր ընդունում եւ շատ վախենում էին։ Ես հիշում եմ, ամիսը մեծ կլինիկաներում Երևանի 1, 2, 3 դեպք կարող է լինել կեսարյան հատման։ Այն որ հիմա դուք անում եք կեսարյան հատումը, իսկ այն ժամանակ չէիք անում, ինչ էր այն ժամանակ դրանց հետ լինում։ Տարբերությունները իհարկե շատ էին։ Տեսեք, այն ժամանակ մենք վերջիվերջո կեսարյան հատումը ինչի համար է կատարվում է, ուրեմն բարվորակ ելք ունենալու համար եւ պտղի տեսակետից եւ մոր տեսակետից, հա։ Ելքը պետք է գնահատենք, որ մենք ունենանք դրական ելք։ Տեսեք, մինչև 95-ական թվականները մենք ունենք պերինատալ մահացություն բավականին մեծ թիվ էր կազմում, այսինքն պտուղը մահանում էր եւ ծննդաբերության ժամանակ եւ վաղ նորազնային շրջանում մինչեւ 7 օրեկանը եւ մինչեւ ծննդաբերությունը սկսվել է, այս երեքը պերինատալ մահացություն էին։ 1000-ից մինչեւ 18-20 ուրեմն մենք մահ էինք ունենում։ Եվ առաջին խնդիրը, որ մենք դրեցինք, որպեսզի կեսարյան հատումների տոկոսը բարձրացնելով, հետևեցինք մենք արտասահմանյան զարգացած երկրներին, այդ տոկոսը բարձրացնելով մենք ունեցանք պերինատալ մահացության ցածրացում։ Եվ վերջին մանավանդ 10 տարիների ընթացքում ես իմ կլինիկայում եւ ընդհանրապես չեմ հիշում ինտրանատալ մահվան դեպքեր, այսինքն երբ որ ծննդաբերության ժամանակ պտուղը մահանում է, դա ահավոր է իհարկե, շատ ահավոր է, երբ որ կինը գալիս է, շատ ցավալի է եւ ահավոր է, կինը գալիս է ծննդաբերության ուրախանալու փոխարեն հանգարց ուրեմն վատ լուր ես հայտնում կնոջը եւ իր հարազատներին։ Որբեսի այս բաներից զերծ մնանք եւ այս տոկոսը մեկ իջացնենք, ուրեմն կեսարյան հատումների տոկոսը բավականին բարձրացրեցինք։ Եթե մինչեւ 95-ական թվականները մենք ունենք 4-ից 5 մաքսիմում 10% կարող է լիներ, հիմա արդեն շատ կլինիկաներում Երևանի, այդ թվում նաեւ մեր կլինիկայում, Երևանի բժշկական կենտրոնում կեսարյան հատումի տոկոսը հասնում է մինչև 35%-ի։ Լավ, հաջորդ ցուցումները բարձրացնելու կեսարյան հատումների տոկոսը հաջորդ մեկը եղավ այն, որ տեխնոլոգիան զարգացավ, հա։ Եթե առաջներում մենք չունենք արտամարմնային բեղմնավորում, մինչև 2000 թիվը մենք արտամարմնային բեղմնավորումով տարին 1 կամ 2 հղիություն ենք ունենում արտասահմանից եկած կամ Մոսկվայից եկած, հիմա մենք ունենք արտամարմնային բեղմնավորում, մանավանդ վերջին տարիներին Հայաստանում Երևան քաղաքում մեծ թափ է ստացել եւ մենք մոտարապես 40, 50, 60 ուրեմն կին տարեկան ունենում ենք այդ ուրեմն տեսագյունով եւ դրա պատճառն է որ ինչի է հանդիսանում արտամարմնայինը ինչի է հանդիսանում որովհետեւ 10-15 5 տարվա չբերություն են ունենում կանայք դառնում են 35 տարեկան 40 այսինքն տարիքային հասկացողությունն է այստեղ դա առանց էտել ցուցում է ուղղակի կանանց թիվը շատացավ ցուցում է բայց այդ կանանց թիվը շատացել է եւ գնալով ամբողջ աշխարհում այս տենդենսը կա շատանում է հաջորդը որ կեսարյան հատումների տոկոսը նորից բարձրանում է պտղի կողմից ցուցումներն են եթե մենք առաջ նման ներարգանդային դիագնոստիկա ոնց որ հիմա ունենք չունենք ուլտրաձայնային դիագնոստիկան եւ պլյուս դոպլեր ուրեմն քննությունը պտղի դոպլեր քննությունը պտուղը ամբողջովին գտնվում է հսկողության տակ հիմա սկսված սրտի աշխատանքով իր օրգանների ձևավորումով ամեն ինչով ճիշտ է ամբողջովին գտնվում է հսկողության տակ եւ մոտարապես 25%-ը
կեսարյան հատումների կատարվում է պտղի ցուցումներով նախորոք արդեն դիագնոզված եւ սրանցից ուրեմն մի որոշ մասը դառնում են պլանային կեսարյան հատումներ, այսինքն գաղափարը պլանային կեսարյան հատման, որ մենք նախորոք արդեն պատրաստ ունենք կեսարյան հատումներ, ուրեմն սա էլ հաջորդը, որ բարձրացրել է տոկոսը։ Բժիշկ Պողոսյան, մենք շարունակենք հենց այս թեմայով, անմիջապես գովազդից հետո, հարգելի բարեկամներ, մենք կընդհատվենք գովազդի, դուք հիշեք համարը, զանգահարեք այդ ընթացքում եւ մեզ սպասում է շատ հետաքրքիր տեղեկատվություն։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մասնագետ on-line-ը եւ տաղավարում շատ լուրջ դեմքով նստած է Էրեբունի բժշկական կենտրոնի օգնության գծով փոխտնօրեն Անդրանիկ Պողոսյանը, որին միանգամից շատ են սկսում սիրել կանայք, երբ որ ծննդաբերում են Էրեբունու ծննդատանը։ Մենք զանգ ունենք, լսում ենք։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ցանկանում եմ իմանալ հղի կնոջ մոտ արկա է էխինակոկ ասվածը։ Հղիությունը 4 ամս է կա, ու նոր ենք իմացել այդ։ Ցանկանում եմ իմանալ ընթացքում այդ ինչ որ վնաս կտած պտղին, թե ինչ որ միջամտություններ կապահին կարելի անել, թե ծննդաբերությունից հետո։ Էխինակոկը։ Լյարդի վրա ճիճվի պայք հայտնաբերել։ Այս շատ լավ ասացիք լյարդի վրա, որտեղ բժիշկը հարցներ Աջ կողմում, հա։ Հասկանալի է, լավ է։ Շնորհակալություն։ Ես պատասխանեմ, շնորհակալություն։ Եթե լյարդի վրա էխինակոկ կա եւ հղությունը 4 ամսեկան է, ուրեմն պետք չի դերտալ ոչ հղությանը, ոչ էխինակոկին։ Ուղղակի հսկողության տակ պետք է պահել, եթե լյարդում ցավեր առաջացան էխինակոկը ինչ որ կլինիկական որոշ սիմպտոմներ ունի, որ ժամանակ մեծացավ, դրա համար ամիսը 1 կամ 2 շաբաթը 1 էխոսկոպիա պետք է արվի չափսերը վառնելը, եթե ինքը չի մեծանում եւ որևէ սիմպտոմատիկա ցավային տեսակետից չունի, ուրեմն հանգիստ հղությունը շարունակեն։ Հղությունը ծննդաբերելուց հետո արդեն իրանք կարող են էխինակոկի հարցերը առանձին լուծել։ Կամ հիմա իհարկե ավելի շատ տարածված են այսպես կոչված սիմուլտանտ վիրահատություններ, երբ որ մեզ ստիպված ենք լինում նորից անդրադառնում եմ կեսարյան հատումներին, կատարել կեսարյան հատում միևնույն ժամանակ ուրեմն նաև կեսարյան հատումից անմիջապես հետո նույն ուրեմն վիրահատության շարունակություն էխինակոկի պարկի հեռացումը։ Միահամատեղ վիրաբույժների հետ միասին մենք ունենք նման փորձ։ Այո։ Բժիշկ Պողոսյան, եթե էխինակոկը ոչ մի անհանգստություն չի պատճառում, շատ չի մեծանում եւ ուղղակի մարդը գիտի, որ այդ էխինակոկը կա, բայց չի խանգարում, պարտադիր է այս դեպքում կեսարյան անել, թե կարելի է թողնել։ Ոչ պարտադիր չի կեսարյան անելը, կարող է կինը հանգիստ ծննդաբերի, որից հետո արդեն կմտածի էխինակոկի ուրեմն վիրահատության մասին։ Մենք հարց ունենք, լսում ենք։ Լսում ենք ձեզ։ Ալո։ Մերը չէ հարցը, հա։ Հա, ասեք, հարցրեք, տիկին, հարցը տվեք ձեր։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր հասնին ծննդաբերության օրը տվել են ամսու 1-ին, հունվարի 1-ին պիտի ծննդաբերե։ Ինքը ոչ թավեր ունի, ոչ մի անհանգստություն պատճառ չունի անհանգստության։ Բժիշկները ասում են, որ բերեք օպերացիա անենք, երեխային հանենք։ Այդպես կարելի է։ Ասեք դե բժիշկ։ Ինչ են ուզում երեխային անպայման։ Դեռ մենք 2 շաբաթ ունենք։ Շատ լավ ես պատասխանեմ, դեռ 2 շաբաթ ունենք, ուղղակի հունվարի 1-ը նոր տարի է գալիս, երևի դուք էլ բժիշկներն էլ դրա համար եք անհանգստացած, բայց եթե ամսի 1-ին դրանում է իր 40 շաբաթը, դուք եւս 1 շաբաթ իրավունք ունեք սպասելու, եթե ամեն ինչ նորմալ է ընթանում, 41 շաբաթից հետո նոր կարելի է դիմել կամ ուրեմն ծննդաբերության ինդուկցիային ստիմուլյացիա ժողովրդի մեջ ընդունված է ասել, կամ ուրեմն կեսարյան հատում, եթե ցուցումներ չկան որևէ կեսարյան հատման իհարկե դուք կարող եք հրաժարվել կեսարյան հատումից, բժշկի ասելով չպետք է լինի կեսարյան հատումը,
Այնպես որ դուք իրավունք ունեք, եթե ամեն ինչ նորմալ է, նորից եմ կրկնում, նորմալ է ընթանում, դուք դեռ մոտ 3 շաբաթ իրավունք ունեք սպասելու։ Մինչև 41 շաբաթը լրանա, բայց 40-ից 41 շաբաթականում պետք է հսկողությունը ավելի խիստ լինի, 2 օրը կամ ամեն օր պետք է պտղի սրտի աշխատանքը ստուգվի, դրա համար կարելի է եւ ուրեմն հոսպիտալիզացնել հեղին, հա, որը հսկողությունը հենց ստացիոնարում ծննդատանը լինի ամենօրյա հսկողություն, կամ պետք է պայմանավորվեք, որպեսզի բժշկի հետ կապը անդադար լինի հսկողությունը բոլորը։ Սիրելի բարեկամներ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մենք ժամանակ առ ժամանակ բացի այս հեռախոսից, որով դուք զանգ եք տալի անմիջապես մեզ մոտ տաղավար, կա հեռախոս արդեն Բժիշկ Պողոսյանի բաժանմունքի հեռախոսի համարն է, որտեղ դուք կարող եք հետո էլ զանգել, եթե չհասնեք, քանի որ զանգերը շատ են եւ պատկերացրեք, որ մենք երևի չենք, ես ներողություն եմ խնդրում, բոլորին չենք կարողանալ եթեր տալ, բայց ինչքան կհասնենք, մնացածին կարող եք զանգահարել, բժիշկը իր հեռախոսը ձեզ տրամադրել է։ Զանգ ունենք, լսում ենք։ Ահա, երեխայի ձեն լսեցի, ասացեք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ահա։ Նախ շնորհակալություն Անդրանիկ Պողոսովիչին իմ կյանքը փրկելու համար։ Այո։ Այս տարի իմ կյանքը փրկեց, հիմա հարցը սա, բժիշկ ջան, ուրեմն 24 տարեկան առաջի հղիությունը մեկ է բերել, երկրորդը զույգ է, հիմա նորից զույգ է ունենալու, մինչև փետրվարի 24-ն են տվել, բայց ինքը ցավեր ունի անհանգստանում է, հիմա կեսարյանի համար հիմա կարելի է դիմել, ոնց անենք, չգիտենք։ Շատ լավ պատասխան է։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Ես ասեմ, եթե մինչև փետրվարի 24-ն է տված, հա, այսինքն 40 շաբաթականը լրանում է, մոտարապես 2 ամիս դեռ ժամանակ ունենք, հիմա մոտարապես 32 շաբաթական հղիություն է, չնայած անհաս երեխա ինչի է պետք որ լինի, երեխան դեռ պետք չի մեզ, իհարկե, եթե ցավեր ունի, կարելի է նորից նույնը ասեմ իրանց, որ ծննդատուն դիմեն կամ ցանկացած իրենց տարածքային ծննդատունը կամ որտեղ իրանք ցանկանան, այսօր Հայաստանի Հանրապետությունում օրենք կա, կինը կարող է ընտրել իր ուրեմն ցանկացած ծննդատունը եւ ցանկացած բժշկին դիմեն եւ ուրեմն իրանք հսկողության տակ կարող են լինել կամ ամբուլատոր հսկողությունը ուժեղացնել կամ ուրեմն հոսպիտալիզացիա նորից ծննդատանը որպեսզի մշտական հսկողություն Գոնե 34 շաբաթականից հետո, հիմա չեմ կարծում, որ հիմա պետք է կեսարյան հատում արվի, միանշանակ ոչ, պետք է սպասել։ Բժիշկ Պողոսյան, քանի ես կարող եմ մի հատ հարց տալ, անզգայացման մասին եմ ուզում խոսել, որովհետև ես երբ որ ժամանակին եղել եմ անեսթեզիոլոգ, ես ինքս ցավազրկել եմ բազմաթիվ անգամ հենց կեսարյան հատումը եւ ընդհանուր ցավազրկումներ տեղ ունենում, խնդիր կար, որ ինչքան կարելի է արագ հասնի մանկաբարձը այդ կատարի հանի երեխային եւ պորտալարը փակի, որովհետեւ այդ դեղերը, որը մենք տալիս ենք, որ անզգայացնենք, նրանք չհասցնեն, թափանցեն երեխայի մոտ, թմրացնեն նրան եւ այլն։ Դրա համար մենք սկսում էինք բավականին հզոր, բայց կարճ ազդող այսպիսի մի դեղով այդպիսի անզգայացումը եւ դուք հասցնում էիք, մանկաբարձը հասցնում էր մի քանի րոպեում 3-4, այո, արագ հասցնում էր դա անել։ Հիմա ինչքան գիտեմ փոխվել է արդեն մոտեցումը, հիմա ինչպես է կատարվում անզգայացումը։ Մոտեցումները փոխվել են ամբողջ աշխարհում ընդունված է կեսարյան հատումները կատարել սպինալ անեսթեզիայի, ողնաշարային ռեգիոնալ անեսթեզիայի տակ, եւ սա իհարկե շատ մեծ առավելություններ ունի ընդհանուր ազգայացումից նրանով, որ երեխաները առաջինը որ վիրաբույժը չի շտաբի մինչև 2 րոպեն հանելու համար, երկրորդը երբեմն նույնիսկ եթե շտաբում են, երկրորդ, երրորդ, չորրորդ կեսարյան հատումների թիվը շատացել է, հնարավոր չի այնպիսի կպումներ են լինում, որ 2 րոպեում մտնել որովայնի խոռոչ, դա կարող է տևել մինչև 10 րոպե։ Այս ընթացքում որևէ վատ ազդեցություն, այսինքն նարկոտիկ նյութերի կամ
հետ խնդիր չենք ունենա մենք եւ երբեւե երեխան նարկոտիկ դեպրեսիայի այդ հասկացողությունը կար ընդհանուր անեստեզիայից, որ ինքը կարող է ծնվի նարկոտիկ դեպրեսիայով երեխա չի ծնվում, երեխան ավելի ուրեմն երեխայի տեսակետից ծնվելու շատ օգտակար է սպինալ ողնաշարային անեստեզիան, որը անվտանգ է, այդ դրանով հանգստացրեք, որովհետև այդպիսի կարծիք էլ կա, որ անվտանգ է առաջի հերթին երեխայի համար եւ երկրորդ հերթին բոլորը թող իմանան, որ մեջքից սրսկումը երբևէ մեջքի ցավեր չի առաջացնում, երբևէ ողնաշարի ինչ որ ցավեր, որ ժողովրդի մեջ ընդունված ջուր կարծիք կա, որ մեջքից սրսկեն, կարող է մեջքը ծռվի, մեջքը ողնաշարի ցավեր առաջանան եւ այլն եւ այլն։ Նման բաներ գոյություն չունեն եւ ուրեմն ողնաշարային անեստեզիան այսօր համար առաջինն է համարվում ամբողջ աշխարհում։ Կան 5% դեպքերում, երբ որ շատ շտապ դեպքեր են եւ արունահոսություններով են ուղեկցվելու կեսարյան հատումներ, օրինակ առաջադիր ընկերքի ժամանակ, որ մասիվ արունահոսություններ կարող է ունենանք, այդ ժամանակ միայն ուրեմն ընդհանուր անեստեզիան է պետք օգտագործել։ Զանգ ունենք, Բժիշկ Պողոսյան, լսում ենք։ Ալո, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Ես բժշկին մեկ հարց ունեմ։ Այո։ Ես մոտավորապես տարիուկես առաջ եմ բալիկիս ունեցել, ամբողջ հղիության ընթացքը շատ լավ եմ անցկացել, չնչին խնդիրներ անգամ չեմ ունեցել։ Սակայն 38 շաբաթականում բարձր ճնշման պատճառով 220-120 տեղափոխվել եմ հիվանդանոց եւ ախտորոշվել է պրեկլամպսիա։ Ուզենայի իմանալ այդ խնդիրը ինչից կարող է լինել եւ երկրորդ հղիության ժամանակ այն հնարավոր է կրկնվի թե ոչ։ Ու բժշկին մեկ հարցեր կուզենայի, թեկուզ լսեցի, որ իր սուբյեկտիվ կարծիքը կեսարյան հատման վերաբերյալ առավել թույլատրելի է տեղային թե ընդհանուր անզգայացումը։ Շնորհակալություն, դա երկրորդին մի անգամից ասեք, որ նախընտրեք։ Երկրորդին նորից ասեմ, որ ուրեմն լավագույն անեստեզիան, իմ կարծիքով լավագույն անեստեզիան համարվում է դա ողնաշարային անեստեզիան, այսպես ասած, իրանց խոսքերով տեղային անեստեզիան, հա։ Ողնաշարային հիմա մեր կլինիկայում կատարվում է տարին 1000-ից 1500 կեսարյան հատում, 95%-ը կատարվում է ողնաշարային ուրեմն անզգայացման տակ։ Եվ մենք չենք տեսել ու չենք լսել նրա մասին, որ հետագայում դա ունենա բարդությունների մասին չեմ խոսեցել ողնաշարային անզգայացման հիմա էկլամպսիայի մասին։ Հիմա էկլամպսիայի մասին շատ հնարավոր է, որ ամբողջ հղիությունը ուրեմն կինը տանի հարթ եւ հղիության վերջում առաջանա ուրեմն պրեէկլամպսիա, այսպես կոչված ախտորոշումը։ Դա իհարկե համարվում է մանկաբարձական ակտուալ խնդիրներից մեկը, ինքը ուղեկցվում է ճնշման բարձրացումով, ոնց որ կնոջ մոտ էր եղել, հա, բարձր ճնշում եւ սիստոլիկ եւ դիաստոլիկ, պլյուս ախտահարվում են երիկամները, առաջանում է պրոտեինուրիա, մեզի մեջ արդեն սպիտակուցի քանակ է առաջանում, որը նորմալ չպետք է լինի, եւ այտուսներ են առաջանում։ Հիմնական պատճառները իհարկե մինչև վերջ որևէ մեկը չի հայտնաբերել, գտնում են, որ դա հիմնականում կախված է հղիության հետ եւ պլացենտացիայի, սխալ պլացենտացիայի կամ խորիոնի թավիկների ուրեմն ախտահարման հետ, այսինքն հղիությունն է հիմնական պատճառը։ Երբ որ հղիությունից կինը ազատվում է, լինի ճնշումը 220, 160 թե 10 պրոմիլ դեբելոկ ունենա, այսինքն սպիտակուց ունենա մեզի մեջ, տարբեր ուրեմն ծառայության աշճանի պրեէկլամպսիաներ եկել ու անցել են, ես այս տարիների ընթացքում 35 տեսել են, հղիությունը ուրեմն անեցինք, արդեն ուրեմն կինը կարողջանա։ Այս մեկ եւ ցավոք սրտի պետք է ասեմ, որ 30% դեպքերում կրկնվելու ուրեմն հնարավորությունը կա պրեէկլամպսիան է, բայց դրա համար էլ իհարկե նորից պետք է ինքը հսկողության տակ գտնվի եւ հատուկ բուժումներ կան, որով կարելի է որոշակի չափով կանխել
նվազեցնել, այո, որոշակի չափով, ոչ 100%-ով։ Մենք այս անգամ պետք է ընդհատվենք կրկին գովազդի, գովազդը շատ անհրաժեշտ է բոլորիս, նա էլ է մեզ տեղեկատվություն տալիս, թե մենք ինչպես կարող ենք հայթայթել մեր ուզած ապրանքները եւ ծառայությունները, սիրելի բարեկամներ, ամեն դեպքում մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մասնագետ on-line-ը եւ ունենք զանգ։ Լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Այո։ Ուրեմն ես էկոյով հղիացել եմ արդեն 8 տարի։ Շնորհավորում եմ ձեզ։ Բալիկ, շնորհակալություն։ Հիմա 3 ամսական է։ Մի քանի օր առաջ արյունային արտադրություն կար։ Գնացինք էխո արվեց, այնտեղ ասեցին, որ ոչ մի խնդիր չկա պտղի մոտ, բայց ընկերքը առաջադիր է։ Հիմա վտանգ կա դրա վիժման, թե հանգիստ լինենք։ Հա։ Տեսեք ինչ պրոֆեսիոնալ հարցեր են ձեզ տալի Վիժ Պողոսյան։ Ամեն դեպքում հանգիստ եղեք, ամեն դեպքում հանգիստ եղեք եւ շատ հանգիստ եղեք, հա։ Ընկերքը առաջադիր է 3 ամսեկանում դեռ նա դեռ տեղ ունի շարժվելու եւ բարձրանալու։ Եղավ, ուղղակի պետք է զգուշ լինեք ձեր ուրեմն հսկող բժիշկը, որը կոնսուլտացիա նայած որտեղ եք հաճախում ու մոտ եք հաճախում, ձեզ պետք է մանրամասն բացատրի։ Վտանգ կա իհարկե, բայց հանգիստ եթե լինեք եւ 100%-ով պետք է համոզվեք, որ դուք էկոյով հղիացել եք եւ այդ հղությունը պետք է մինչեւ վերջ տանեք ու կտանեք, ես համոզված եմ։ Վիժ Պողոսյան, առաջադիր ընկերքը 3 ամսեկանում եթե ախտորոշվում է, հետո ընկերքը հատկություն ունի բարձրանալու ամիսների ընթացքում բարձրանում է, ինքը բարձրանում է եւ արդեն առաջադիր չի դառնում եւ այդ վտանգը վերանում է։ Մենք հասկացանք, որ իհարկե շատ ենք առաջադիմել եւ կեսարյան հատումը եւ ցուցումներն են շատացել եւ ամեն ինչ շատ լավ է անցնում, հիմնականում ամեն ինչ նորմալ է, բայց տեսեք, կարծիք կա, որ ասում են երեխան, երբ որ ինքը շարժվում է, այդ ծննդաբերական ուղիներով, այդ հիպոքսիան, որը որոշ չափով նա ենթարկվում է, իրեն դրթում է իր թոքերի աշխատանքը, ինքը դուրս է գալ եւ դա բնությունը նախատեսել է եւ լավ է։ Բանի կեսարյանի ժամանակ անմիջապես երեխային հանում են, նրա մոտ այդ process-ը չի գնում, հետագայում այդ ձեր հետազոտությունները, ձեր դիտարկումները եւ ամբողջ աշխարհում ինչ են ասում, որևէ տարբերություն երեխաների մոտ լինում է, թե չէ, որոնք ծնվել են նորմալ եւ որոնք ծնվել են կեսարյանով։ Շատ լավ, կեսարյան հատման ճանապարհով ծնված երեխաների եւ ծննդաբերական ուղիներով ծնված երեխաների մեջ Հայաստանում նման հետազոտությունների իհարկե չկան, բայց ամբողջ աշխարհում երևի թե կգտնեն, բայց մեծ տարբերություն չկա։ Ամենակարևորը, որ մենք պետք է այստեղ հաշվի առնենք, հղիության ժամկետը պետք է հաշվի առնենք կեսարյան հատումը, մանավանդ նման դեպքերը պլանային կեսարյան հատում անելուց 39 շաբաթական հղիությունը, եթե լրացվում է, նոր է արվում կեսարյան հատումը, երեխան որևէ խնդիր չի ունենում։ Այո, զանգ ունենք, լսում ենք։ Ալո, բարև ձեզ։ Ես հարց ունեմ բժիշկ Պողոսյան, ուրեմն ես ունեցել եմ բալիկ եմ ունեցել 5 ամիս առաջ։ Հղիության ընթացքում պարզվել է, որ ես ունեմ միոմա, ինձ կիսարյան են արել։ Հիմա երեխաս 5 ամսական է, ուզում եմ իմանամ այդ միոմաները դեղորյակի միջոցով կարող է կասկածել, թե պետք է վիրահատություն արվի նոր երկրորդ ունենանք։ Այսքան է։ Կամաց շարժվեցինք դեպի գինեկոլոգիա մանկաբարձությունից։ Պատասխանեմ, եթե միոմաները, գիտեք, սա արդեն կախված է նրանից, թե միոմաները ինչ չափսի են, ինչ մեծության են։ Եթե առաջին ուրեմն հղիությունը նա այդ միոմայով տարել է, եթե միոմայի չափսերը չեն փոխվել, մեկի տեղը 2 միոմա չի առաջացել, նա կարող է երկրորդ հղիությունն էլ ունենալ եւ նույն միոմայով նույն հղիությունը տանի։ Եթե ուզում է ազատվի միոմայից, ուրեմն ամենահարմարը այսօր եւ ամենաօպտիմալ բուժումը արմատական բուժումը դա վիրաբուժական բուժումն է, հա։ Դեղորայքներ կան, որոնք որ ժամանակավորապես փոքրացնում են միոմայի չափսերը, բայց ուրեմն այդ փոքրացումից հետո նորից պետք է դիմել վիրահատական ճանապարհին։ Այնպիսի դեղորայքներ, որ 100%-անոց միոման ուրեմն վերացնի, այդպիսի դեղորայքներ դեռ չկան։
Շատ լավ Ժիշտ Պողոսյան, սենց մի հարց ես ձեզ տամ, մի քանի տարի առաջ որոշում ընդունվեց, որ անել այնպես, որ Հայաստանում ծննդաբերության համար մեր պացիենտները, ծնողները չմուծեն գումար։ Մենք հիշում ենք առաջ ոնց էր, եւ այս վերջի տարիներին բավականին լուրջ փոփոխություններ եղավ եւ հենց դա եղավ ձեր տնօրենի Հարություն Քուշկյանի նախարար լինելու ժամանակով ես ուզում եմ իմանամ դրա մեջ ինչ որ բան փոփոխվել է կամ աշխատում է այդ ամեն ինչը թե չէ թե հինը էլի հետ է գալիս 2008 թվականից ուրեմն երբ որ արդեն պարոն Քուշկյանի նախարարության ժամանակ հատուկ ուրեմն օրենք հրատարակվեց անվճար ծննդօգնության մասին այդ օրվանից գործում է այդ օրենքը ամբողջ Հայաստանի տարածքում Ես իհարկե պատասխանատու եմ այսօր իմ կլինիկայի համար 100% կարող եմ ասեմ վստահեցնեմ համեցեք կարող եք կան ինքներդ համոզվել որ անվճար ծննդօգնության օրենքը գործում է եւ շատ գոհ ենք այսօր եւ գոհ է մեր հիմնական ուրեմն մասը ժողովրդի հիմնական մասը Կեսարյանն էլ է մտնում դրա մեջ Կեսարյանն էլ է մտնում անվճար ծննդօգնության մեջ ժողովուրդը թող իմանա երբեմն գալիս են հարցնում են իսկ Կեսարյանը ծննդօգնության մի տեսակն է մի վիրահատական միջոց է որը էլի ծննդօգնություն է եւ 100%-անոց ուրեմն անվճար կատարվում է Կեսարյան հատկում շատ լավ է ուրեմն այդ համակարգը աշխատում ես կարծում եմ որ հետադարձ էլ չի լինի աշխատում է զանգ ունենք Ժիշտ Պողոսյան հարգելի բարեկամներ խնդրում եմ լսենք զանգը այո Բարև ձեզ Ես ողջունում ձեր հաղորդաշարը շատ շնորհակալություն որ Հայաստանում կա նման հաղորդաշար եւ այսպիսի հյուր ոնց որ ինձ մոտ է եւ այսպիսի հյուրը շատ ուրախ եմ ողջունում եմ ձեզ ուրեմն նման մի հարց իմ հարցը երկրորդը Կիսարյանով ունեցել այո երկուսը արդեն ունեցել է Կիսարյանով բայց առաջինը ոչ մի բան երկրորդին ամբողջ Կիսարյանից հետո փորը ամբողջ օրը sense գրգռալ են գազեր այս կողմ այն կողմ կեսկրումակրկով անես ուժեղ որ էլ անտանելի կերակրումակրկով վախենում է ոչ մի տեղ չի խմում այո հա գազերի դեմ մտածել է որ երեխային կվնասի հասկանալի է շատ հոգատար սկեսուր եք դուք Երեխան քանի ամս է կանում արդեն 3-ին մոտ մի քանի օրից 3-ը կլրանա Դե ամեն դեպքում շնորհավոր ենք ձեզ տիկին, որ այդպիսի եւ թեկուս Քեսարյանով, բայց դուք երկու թորնիկ ունեք, միգուցե ավելի շատ ունեք, բայց հիմա ավելի շատ դե լավ։ Դե դուք ինչ եք հարցնում, ես զարմանում եմ, այդպիսի փորձառու տատիկը հարցեր պետք է ունենա։ Ինչ երևույթ է դա, որ այդպիսի մետեորիզմ մեր լեզվով ասենք, որ ունենա Երևույթին դա կապված չի Կեսարյան հատման հետ, միգուցե ինքը աղջիկը ունեցել է ինչ-որ պրոբլեմ աղեստամոքսային տրակտի հետ կապված, հիմա Կեսարյան հատումից հետո սրացում է տվել, դե գաստրոենտերոլոգի խնդիր է, բայց կերակրման ժամանակ կան որոշ պրեպարատներ, որ նա կարող է ընդունի, հասարակ թեկուզ եւ ածուխը, ածուխը, որը բավականին ակտիվացված ածուխ է, հիմա կա նաեւ սպիտակ ակտիվացված։ Ոչ մի վնաս երեխան չի ստանա։ Ոչ մի վնաս երեխան չի ստանա։ Կարելի է նաև մեզի ֆորտե խմել, կարելի է նաև Եկեք չգովազդենք դեղեր, թող մեր հեռուստատողը զանգահարի ձեզ, դուք իրեն կասեք։ Ժիշտ Պողոսյան, մենք Մոսկվայից զանգ ունենք, քանի որ շանթը նայում են ամբողջ աշխարհում, լսում ենք ձեզ։ Հատա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես առաջին հղիության տասկում ինչը պրոբլեմ է իմ մոտ առազյաց երեխայի ծնվելուց հետո դիագնոզը տվել են ներարգանդային թոքաբորդ։ Ներարգանդային թոքաբոր չի կարող լինել էլ երեխայի մոտ երեխայի մոտ այտենց բան կա երեխայի մոտ ներարգանդային թոքաբորդ հետո իսկ հիմա սպասում եմ երկրորդ բալիկից 38 շաբաթական կարելի է մի պրոբլեմ ունենալ այդ ընթացքում թե չէ եւ կարելի է իմանալ ունի թե չէ անենք Կեսարյան հատում երեխայի մոտ այդ պրոբլեմը չի լինի հա Երկրորդ երեխայի առաջի ծննդաբերությունը նորմալ ճանապարհով է վերջացել Այո, նորմալ ճանապարհով է վերջացել Նորմալ ճանապարհով Դուք գտնում եք որ Կեսարյան անեն չէր լինի այդ խնդրը Ամուսինն է այդպես ասում այդպես ասել չգիտեմ ուզում եմ իմանալ հարցը Շատ լավ պատասխանեմ ձեր հարցին Եթե
երեխայի մոտ ներարգանդային թոքաբորբ է եղել, դա ոչ մի կապ չունի կեսարյան հատում անելու կամ չանելու հետ իհարկե։ Դրա համար երկրորդեղության ժամանակ նա գոնե պետք է բոլոր տեսակի ինֆեկցիաները ուրեմն հղությունից առաջ, քանի որ առաջի ծննդաբերությունը այդպես է վերջացել, օրգանիզմը նախապատրաստային որևէ ինֆեկցիոն հիվանդություն եթե ունենա, կարող է առաջանա ներարգանդային թոքաբորբ եւ իհարկե հղության ժամանակ, որովհետեւ զերծ մնա գրիպային ուրեմն վիճակներից, վիրուսներից։ Սրանք բոլորը կարող է պատճառ դառնալ ներարգանդային թոքաբորբի եւ պտղի ներարգանդային ընդհանրապես սեպտիկ վիճակների նույնիսկ։ Այսինքն այն արյան մեջ ցիրկուլյացիա լինող երևի մանրեները երեխայի մոտ առաջացնում են նման վիճակներ երեխայի մոտ սեպտիկ վիճակ։ Այստեղ մի նուրբ խնդիր կա, եթե նախորոք երեխան ներարգանդային թոքաբորբ էր ու մոնիտորինգի միջոցով հայտնաբերեին, որ երեխայի վիճակը բավականին վատ է, միգուցե կեսարյան հատումը կօգներ այնքանով, որ ծննդաբերական ուղիներով անցնելով երեխան նաև հիպոքսիան խորանում է։ Այս ցանկացած խորացած հիպոքսիան կարող էր բերել ավելի թոքաբորբով երեխային ավելի վիճակը կպատասներ։ Այս տեսանկյունով եթե նայենք, միգուցե եւ կեսարյան հատումը արդարացված կլներ նման դեպքի ժամանակ։ Պողոսյան Թեհրանից զանգ ունենք, լսում ենք։ Սալամ ալեյքում խանım։ Ալո, բարև։ Այո, բարև ձեզ։ Ձեզ ներողություն հարցը այսպեսին է, ուրեմն ամուսնուս ինտերնի անալիզի արդյունքում հայտնաբերվել է ստաֆիլոկոկուս էպիդերմիս եւ գարդինիելա։ Հետաքրքիր է արդյոք տարիուկես ամուսնացած ենք, դեռ բալիկություն ենք ու փորձում ենք արդեն, արդյոք դա վտանգավոր է ընտրության ընթացքում եւ փոխանցում զանգը ընդհատվեց, բայց լսեցինք կարևորը լսեցինք, որ սերմի մեջ կա ստաֆիլոկոկ եւ գարդներելլա եւ դա ինչքանով է վտանգավոր եւ փաստը մնում է փաստ, որ 1.5 տարի է դեռ իրենք չեն ունեցել։ 1.5 տարի էր, որ չէր հղիացել, հա։ Չէ, 1.5 տարի, թե 1.5 ամիս։ Մի խոսքով վտանգավոր է դա թե չէ։ Նու վտանգավոր գարներելան եւ ստաֆիլոկոկը այդքան վտանգավոր ինֆեկցիա չեն, ինչ որ ավելի շատ վտանգավոր ինֆեկցիաներ էլ կան, բայց ամեն դեպքում ցանկացած ինֆեկցիան եթե հայտնաբերվում է, պետք է բուժվի։ Բուժումը պետք է տարվի, առանձնապես դժվար չի դրանց բուժումը, երկուսն էլ բուժման ենթակա են, հետազոտությունները խորացնել, բուժել, սերմի որակը ստուգել, եթե բեղմնավորել ունակ է այդ սերմը, ուրեմն թող հղիանա։ Հաջողություն իրան։ Իսկ ինչքան տարիքի մինչև կարելի է կեսարյանն անել կնոջը, կա սահմանափակում տարիքային, ասենք թե եթե ինքը տարիքով մեծ է, հղի է, թե դա ընդհակառակը հանդիսանում է հիմնական։ Տարիքը ինչքան մեծ է, այնքան կեսարյան հատման տոկոսը ավելանում է, հա։ Օրինակ վերջերս մենք ունեցանք 52 տարեկան առաջի հղությունը բնականաբար ուրիշ ճանապարհով չէին կարող ծննդալուծել կեսարյան հատում 40-ից բարձր ուրեմն կանայք համարյա բոլորը գնում են կեսարյան հատման ու 30-ից 40 տարեկանը մի քիչ հարցական է եւ ով որ ցանկություն է հայտնում այդ տարիքում ինքնուրույն ծննդաբերության մենք ամենայն դեպս դեմ չենք կանգնում ցանկություն ունենա կեսարյանի գա դուք տեսնեք որ ամեն ինչ նորմալ է ինքը թվում է թե ցուցում չունի ինքը ասի ես ուզում եմ կեսարյանով եւ կկատարվի այդպես թե դուք կհամոզեք որ ինքը ծննդաբերի բնական երբեմն փորձում ենք համոզել բայց եթե կինը ցանկություն ունի պահանջ ունի կեսարյան հատումը ինքը իր պահանջով է կատարվում ուրեմն ինչ որ խնդիր ունի ամեն դեպքում նա հենց այնպես չի կարող ասել թե ես կեսարյան եմ ուզում դա ուրեմն տարբեր պատճառներով ցավից վախենում է ծննդաբերական կեսարյան հատման ցուցումը մեկ նա ավելի հարմարավետ ծննդաբերություն է ուզում, որ կեսարյան հատումը ավելի հարմար է, ավելի անվտանգ է ուզում ծննդաբերությունը լինի իր երեխայի, ծնվելիք երեխայի համար, կեսարյան հատումը այդ տեսակետից լավն է։ Եվ ինչպես երբեմն լինում է կինը իր հարևաններից, իր անգերուհիներից, իր բարեկամներից, հարազատներից մի անգամ կարող է լսի, որ նրանցից մեկը ծննդաբերել է եւ երեխայի մոտ տրավմա է եղել։ Տրավմա է եղել, հասկանում եք, ծննդաբերության ժամանակ տրավմատիզմը պտղի մոտ ավելի շատ է լինում, քան կեսարյան հատման ժամանակ։ Մոտավորապես կրկնագի եռագի անգամ տրավմատիզմը իջնում է կեսարյան հատման ժամանակ համարյա չի լինում տրավմատիզմ։ Դրա համար
քիչ է ժամանակը, մի հատ է զանգ ընդունենք, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Ուրեմն 4 ամիս է ես կեսարյան հատումով բարեկից ունեցել եմ։ Հիմա պորտիցս ներքև անզգայացած է, ոչինչ չեմ զգում։ Արդեն 4 ամիս է։ Այո։ Անզգայացած է։ Ուզում եմ իմանալ պատճառը, ինչից կլինի։ Լսել եք դուք այդպիսի բան։ Հա։ Շատ լավ պատասխանեմ։ 100% համոզված եղեք, որ կանցնի այդ ազգայացումը, երբ որ կտրված կարվում է, ներվայի վերջույթները մեկի մոտ մի քիչ ավելի շատ են կտրվում, մեկի մոտ մի քիչ ավելի քիչ, դա կապված է նաև կնոջ ներվային սիստեմի հետ, մեկը մի քիչ ավելի զգայուն, լաբիլ ներվային սիստեմ ունի, մեկը մի քիչ ավելի քիչ, բայց մեծ մասամբ կանայք ուրեմն նշում են, որ մոտավորապես 2-3 ամսվա ընթացքում դա օրենքով պետք է վերականգնվի, համոզված եմ, որ այս աղջիկա մոտ էլ կվերականգնվի։ Եկեք մի զանգել ընդունենք, լսում ենք ձեզ։ Հա, Բժիշկ Պողոսյան, մի հարց, դուք կողմ եք, որ անզգայացվի սովորական նորմալ ծննդաբերություն, թե ոչ, որտեղ դրա մասին էլ որոշ բանավեճ գոյություն ունի, պետք է կինը բնական ցավերով, տանջվելով ծննդաբերի, թե ճիշտ կլինի, որ դա անզգայացվի։ Կարճ ուղղակի ասեք։ Իհարկե ես կողմ եմ, որ կինը առանց տանջվելու կամ քիչ տանջվելու, քիչ ցավ քաշելու ծննդաբերի, իսկ դրա միակ իսկական ուրեմն ելքը էպիդուրալ անեսթեզիան է, ցավազրկումը ողնաշարային նորից, դա մի տեսակ է, որ շատ հանգիստ կանայք ընդունում են եւ շատ հանգիստ ծննդաբերում են։ Սիրելի բարեկամներ, մեր բժիշկը այնքան մեծ փորձ ունի եւ եթե բժիշկ Պողոսյանն ասում է, որ լավ է, երբ որ ցավազրկում է ծննդաբերությունը, իհարկե մենք դա պետք է լսենք եւ մի զանգել, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել բժշկին, որովհետև բժիշկը իմ համար կենդանի լեգենդ է։ Նա 21 տարի առաջ փրկել է իմ որդու եւ իմ կյանքը։ Անհույս վիճակում աշխարհի հիվանդանոց։ Շատ շնորհակալություն տիկին, ուղղակի 1000 ներողություն, շատ կարճ է մնացել, այսպիսի զանգերով մենք կարող ենք սկսեինք այսօր եւ վերջացնեինք բժիշկ Պողոսյան։ Սիրելի բարեկամներ, ժամանակ էլ չունենք, ինձ թվում է հաղորդումը շատ արդյունավետ էր, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։ Շնորհակալություն։